Մոդել դերասանուհի Դիանա Տորես Instagram-ի պատմություն բաժնում հրապարակել է դերասանուհի Տաթև Սարգսյանի նամակագրությունը դիմահարդարի հետ, որտեղ Տաթև Սարգսյանը խնդրել է դիմահարդարին, որպեսզի իր նկարը Դիանայի կողքին չլինի, քանի որ իրեն պատիվ չի բերում։ Սակայն այս նամակը հայտնվելով Դիանայի ձեռքի տակ զարյացրել է նրան, և վերջինս մի քանի հետաքրքիր և սկանդալային բացահայտում է արել Տաթև Սարգսյանի մասին։ Առնու լրատվականը հասկանալու համար, թե ինչ է իրականում կատարվել դերասանուհի հիների միջև, զրուցել է Դիանա Տորեսի հետ։ Ես իրատեմ ոչինչ երբեք չեմ ունեցել, ինքն է մեյքափ արտիստին գրել, որ այն գրածները, ինչ որ գրածը, գիտես, դա պատիվ չի բերում, իր նկարի անմիջապես կողքին, բան, բայց իրականում մեյքափ արտիստը մեղք չունի, ինքը իրենց իրեն խնդրեց ես մի հատ ուղարկի տեսնեմ, պրոստի ինձ այնքան շատ են այդ սալոնում սիրում, շատ են էլի սիրում, որ շոկի մեջ էին այդ իրա ասածից ու զանգել է ինձ, ասել է այդ աղջիկը, ասեց ջինջան, մենք քեզ շատ ենք սիրում ու ասեցի ասեմ, որ դու իմանաս, ինքը չի մտածել, որ կարող է ես հրապարակեմ, էլի այդ ես էլ չէի նախատեսել հրապարակեի, ես զանգեցի Տաթևի համարին, բայց անջատ ասեց, ու այնքան ջղայնացած էի, այնքան թողած էի, որ մեքենան պարապմունքից էի դուրս եկել, անմիջապես հենց միասնիկյանում բաց տեղ կանգնեցրեցի, հենց փողոցի մեջ, ու բան արեցի, հրապարակեցի, ու ինչ որ գրել եմ, համապատասխանում է իրականությանը, փաստացի։ Առաջին անգամ ես իրեն տեսել եմ այդ ժամանակ, երբ որ ինքը միած ծանոթ աղջիկ էր եկել էր մեր տուն, ու նստել էր իմ մյուս կողքը, մյուս կողքն է ընկերս էր, որը որ միատ է արջուկ կա իմ սենյակում, ընկերս էր ինձ վրա, բռնե գրկել էր այդ արջուկին, կարմիր շրթներ կսած իհարկե եկել էր բանի, հոգի հանգստի, հա, ու բանը, ու ուշանցար է, դես կո բոլ վիրել, ինչ լավ նա բան ճոգում է, թաղմ բան, բանի խիտայի ժամանակ, բուրներ պաչել պամադայի հետ կեր թողել էդ արջի վրա, հետո անցնում է ժամանակ իմանում եմ ընկերաչի հետ տա գալիս բան, չգիտեմ կավեն էդ, մավեն էդ, հետո եմ իմանում էլի, ու տենց, այդեն ստոր կենթանի, ու ճաճաների հետ այդ 100%-անոց աշրպում, հերախոսեց, որ ինչ որ ինքը հիմա բռնում է, դուխի, մուխին է, սաղ է ճաճաներն են իրան նվիրեն։ Իսկ ես իմ ամեն ինչը, ամեն այն դեպս, ես իմ հալալ քրտինքով, իմ փողերով, ինչ որ ես ունեմ, ինչ որ իմ տնեցիկը ինձ տվել են, ես իմ հալալ ամեն ինչը առնում եմ, իմ հեռախոսներն են, իմ հագուստն են, իմ ամեն ինչն են, ի տարբերություն պատիվից թող չխոսա։